Ես կխնդրեմ հիմա ներկայացնեք խնդիրը, շենքը որ աճուրդի է հանվել, ոնց է եղել, առհասարակ դուք տեղեկացվել եք արդյոք նախապես, որ պետք է աճուրդի հանվի, ձեզ տվել են արդյոք ժամանակ շենքն ազատելու համար կամ տվել են արդյոք այլ կացության վայր։ Ներկայացնում եմ զինվոր հասարակական կազմակերպությունների համակարգող խորհուրդը, որը ղեկավարում եմ շուրջ 25 տարի։ Զինվոր համակարգող խորհուրդը ստեղծվել է Պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ և համակարգող խորհրդին գրասենյակը տրամադրվել է Պաշտպանության նախարարության կողմից։ 25 տարի այս շենքում եմ, Մուրացյան 110-ում, և 25 տարվա ընթացքում իմ շահառուները երկրորդ, երրորդ հարկում, ամեն մեկը մի կազմակերպության նախագահ և զոհվածի մայր, զոհվածի այրի, որոնք ապրում են շենքում։ Մի օգոստոսին, օգոստոս ամսին գալիս են ոստիկանության աշխատողները պետգույքի նախարարությունից և ասում են, որ պիտի ազատենք շենքը։ Ասում եմ, ես 25 տարի շենքում ենք եղել մենք, ոչ մեկը մեզ չի զգուշացրել, չի ասել։ Հիմա ոնց, բա վտարման որոշում կա, վտարման որոշում, ստիպված մենք դիմում ենք փաստաբանների աջակցությանը, դիմում ենք, մտնում ենք դատարան, որ այդ վտարման որոշումը դատարանով կասեցնենք։ Կասեցնում ենք և հələ դատական նիստը մայիսին է նշանակված, անջատում են մեր, հոսանքազրկում են շենքը, բնակիչների և մեր ինձ կառույցի հոսանքը զրկում են, ասելով, որ ձեզ չի հասնում։ Փաստը մնում է փաստ, առանց դատական ատյանի որոշման, առանց այդ վտարումը կասեցնելու հաշվի չեն առնել ու մեզ հոսանքը զրկել են։ Այսօր բնակիչները շուրջ 10 օր զոհվածի մայրը, զոհվածի այրին առանց հոսանքի մութ տեղ այս շենքում բնակվում են։ Իսկ վտարման որոշումը երբ որ եկել ձեզ ներկայացրել են օգոստոս ամսին, այդ որոշումը ներկայացնելուց հետո նշել են արդյոք ժամանակահատված, որ այսքան ժամանակում պետք է շենքը ազատել, կամ արդյոք ձեզ տվել են այլընտրանք։ Մեզ այլընտրանք չեն տվել, հոսանքը այդ ժամանակ, որ եկել են մեր մոտ վտարման որոշման համար, եկել են ոստիկաններով, մենք էլ ասել ենք, երբ եք եկել, մեզ ժամկետ տվեք կամ ուրիշ տեղ առաջարկեք, որ մենք տեղափոխվենք, ասել են, մենք պարտավոր չենք ուրիշ տեղ ձեզ հատկացնելու, վտարման որոշումը ի կատար պիտի ածենք։ Այդ հրամանից հետո մենք անմիջապես մտել ենք դատարան, մեր փաստաբանը մտել է դատարան, այդ որոշումը ուղարկել ենք ոստիկանություն, որ վտարումը կասեցնեն։ Մինչև հիմա էլ դատական նիստը նշանակած է մայիսին, տարբեր օրերին բնակիչների դատական նիստը նշանակված է, բայց հələ դատական նիստը չեղած հոսանքազրկել են, որ իրանք իրավունք չունեին, քանի որ դատարանի որոշում չի եղել։ Մենք վտարվում ենք, թե մնում ենք շենքում, իրանք հոսանքը, մենք պայմանագիր ունենք, ես բաժանորդ եմ կանգնած հոսանքի, հոսանքին ջրին ես բաժանորդ եմ, բայց իրական պատկերը իրանք բան են արել, հոսանքազրկել են։ Պայմանագիրը ՀԵՑ-ի հետ է։ Այո։ Իսկ դիմել եք ՀԵՑ հոսանքազրկման։ Հա, դիմել ենք, ասել են, դեր փաստաբանը թող գրություն ուղարկի պետգույք, պետգույքն է կարգադրել մեզ, որ ձեզ հոսանքազրկենք։ Հասկացա։ Իսկ քանի ընտանիք է այս պահին խնդրի առաջ։ 10 ընտանիք։ 10 ընտանիք։ Ու ոչ մի այլընտրանք այդ ընտանիքներին, ոչ մի բնակություն։ Չէ, ոչ մի բան։ Ընտանիքներից ընտանիքի հայրը զոհված է, մեկի որդին անհայտ կորած է, մեկի մայրն է, որդին զոհված է, երկու հաշվանդամների ծնողներ են, զոհվածի այրի։ Իսկ ինչ որ աջակցություններ պետությունից ստանում եք։ Չէ, ոչ մի բան։ Ոչինչ։ Այսինքն աջակցություն չկա։ Աջակցություն չկա, շենքը վտար առանց որևիցե բանի։ Հələ մի բան էլ նախատում են ինձ, որ տիկին Մարգարիտան բաժանորդ ա կանգնե, ինչա իրանց հոսանք տալիս։ Ստեղ ընդգրկված են 78 հասարակական կազմակերպություններ, որոնց ես վտարելու իրավունք չունեմ։ Ամեն մեկը իր կնիքը դրած է, որոշում պիտի լինի ՊՆ-ի կողմից, որ ես իրանց հանեմ։ Հուշմեքենա ձեզ։ Չէ, պնան, ասում է, շենքը ես հանձնել եմ պետգույքին, պետգույքին է պատկանում։